Չափանձ է դրանք, Հայաստանի մամուլում տարածված է։ Տեքստին ցանոթեք։ Մենք ուղղակի առաջին հերթին դատապարտում ենք Բելարուսի հանրապետության այդ ոչ բարեկամական քայլը, եւ ավելին նաեւ կրկին անգամ վերահաստատվում է այն փաստը, որ ԵԱՏՄ շրջանակներում, ՀԱՊԿ շրջանակներում որևէ բարեկամական դրսևորում Հայաստանի Հանրապետության նկատմամբ չենք տեսնում, եւ ինձ մոտ այնպիսի տպավորություն է, որ Ադրբեջանն է ՀԱՊԿ-ի անդամ, Ադրբեջանն է Եվրասիական միության անդամ եւ ոչ Հայաստանը, եւ անընդհատ Հայաստանի դեմ եւ Միացյալ ազգերի կազմակերպությունում են իրենք քվեարկում եւ նման գործողություններով հայտնի բլոգերի, խոսքի ազատության համար պայքարող մարդու, Արցախում կյանքը լուսաբանող մարդուն քրեական հետապնդման ենթարկել, հանձնել մի բանդիտական երկիր, որի կանոնավոր բանակը իսլամական պետության, ահաբեկչական կազմակերպության կանոններով է կրվում, հա, այդ երկրին հանձնել լրագրողին եւ դա նախադեպ դարձնել, որ այսուհետ Արցախ այցելած մարդկանց ճնշումների գործադրեն ազ նկատմամբ, կամ արգել են Արցախ այցելելը, հա, ինչ որ իզոլացման քաղաքականությունը պաշտպանեն, եւ այստեղ բնականաբար դատապարտելով Բելարուսի հանրապետության գործողությունները, նաեւ այստեղ մեր ԱԳՆ-ն բավականին իր չդերակատարությամբ, իր ոչ մի բան չանելով, իր լռությամբ, իր իբր թե ոչ հրապարակային գործողություններով, որ այո, մենք աշխատում ենք, մենք դուք չեք պատկերացնում, մենք ինչեր ենք անում, բայց դա հրապարակային չէ, էլի դա արվում է բան։ Մենք արդյունքներով ենք դատում գործողությունները։ Եթե գործողություններ արված լինեին, կլինեին արդյունքներ, կամ ասենք ինչով զբաղվում Հայաստանի Հանրապետության դեսպանը Բելարուսի Հանրապետությունում, ասենք ինչ բանի այդ մարդը, ինչ է անում այդ մարդը, ինչով է, որն է իր առաքելությունը։ Եվ Դաշինքը իր դատապարտող հայտարարությունը ավարտում է նրանով, որ մեր դեսպանը պետք է ետ կանչվի, եւ նաեւ դիվանագիտական հարաբերությունների հետ կապված հարցը քննարկման առարկա դառնա։ Մենք նախադեպ ունենք, հիշում եք, երբ որ Հունգարիան հանձնեց մարդասպանին Սաֆարովին Ադրբեջանին, մենք խզել ենք դիվանագիտական հարաբերությունները, եւ եթե չենք խզում Բելարուսի հետ դիվանագիտական հարաբերությունները, ապա դեսպանին ետ կանչելը, Բելարուսի դեսպանին ժամանակ տալը, որ այստեղից գնա, դա գոնե պետք է լինի նվազագույնը, որը որ պետքա արվի։ Սա է մեր պահանջը, մեր պահանջները հրապարակված են, եւ դրա համար ենք մենք այսօր այստեղ մեր բողոքի ձայնը հնչեցնելու։ Եվ միայն այն հանգամանք, որ Բելարուսի դեսպանատունը այստեղ է գտնվում, իսկ թե ամեն ինչ ասում ան այս գործողությունների հետ կապված, որ ասենք մարդիկ անգամ չեն գտնում իրենց տեղը, էլի ասենք ինչ ենք պահանջում։ Մեր հիմնական պահանջը պետքա նախ լինի մեր ԱԳՆ-ից, մեր դիվանագիտական առաքելություններից, որոնք որ ԱՊՀ-ում ամենավատն են աշխատում։ Ասենք Վրաստանում, Մոսկվայում ԱՊՀ երկրների մեր դեսպանատները ամենավատն են աշխատում, սա բազմիցս փաստված հանգամանք։ Ինչ վնաս կարող է լինել Հայաստանի եւ Արցախի համար այս դեպքում։ Գիտեք, վնասի առումով սա շատ վատ նախադեպ է դառնում, որովհետեւ, չգիտեմ, Բարոնուի քոքսից սկսած, երի հազարավոր մարդիկ, եվրոպական պարլամենտի պատգամավորներ այցելել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, եւ սա նախադեպ է դառնում, որ քրեական գործ է հարուցվել, արտահանձման համապատասխան միջազգային նորմեր են կիրառվել, հա, տրիալ պարագայում երկկողմանի Ադրբեջան-Բելարուս առումով եմ ասում, եւ մարդը արտահանձնվել է Ադրբեջանին։ Սա վատագույն նախադեպն է, որը տեղի է ունեցել, ասենք, այս 20 տարիների ընթացքում առաջին անգամ։ Նման բան երբևէ չի եղել։ Բազմաթիվ մարդիկ այցելել են, մենք գիտենք, որ Ադրբեջան ունի սև ցուցակ, հա, ինչ որ հայտնի գործիչների, երկիչների, քաղաքական գործիչների, որոնց որ իրենք ասում են, որ դուք անցանկալի անձեք Ադրբեջանի համար, բայց դա ասելը մի բան է, քրեական գործ հարուցելը եսի մի 5 հոդվածով այլ բան, հետո պահանջել եւ ստանալ այդ մարդուն արդեն որպես հանձնված իրենց երկրի իրավազորության ներքո, դա ընդհանրապես այլ նախադեպ է ստեղծվում, որը որ շատ վատ է, թե մեզ համար, թե Արցախ այցելած, կամ Արցախի ճանաչումը, այդ իզոլացումը կոտրող քաղաքականությունը վայելու տեսանկյունից։ Մենք ինչի ենք ամեն անգամ այդ հյուրերը, որ գալիս են, ամեն ինչ անում, որ տանենք Արցախ, որ այդ մարդիկ տեսնեն, այդ կյանքը գնան, այնտեղ ներկայացնեն, պատմեն, թե իրապես կայացած պետականություն ունենք այնտեղ, հա, հիմա դա արգելվում է, դա քրեորեն հետապնդվում է, եւ մեր դաշնակից երկիրը աջակցում է այդ պրոցեսին։ Գոնե ձեռնպահ չի մնում, գոնե ջեզոք չի մնում, հա, ինքը ամբողջությամբ աջակցում է այս պրոցեսին։ Հարաբերությունների սառեցման մասին, բացի դեսպանին հետ կանչելուց, այսքան տարա նաև ենթադրում է դուրս գալ այն կառույցների, որի կազմում գտնվում ենք Բելարուսի հետ միասին, ինչպես պետք է դա։ Գիտեք, այդ կառույցների անիմաստությունը միշտ ենք մենք բարձրաձայնել,
Եթե Հայաստանը Ռուսաստանի Դաշնության հետ իր ռազմավարական գործընկերության համար է գտնվում այդ կառույցներում, կարելի է երկկողմանի այդ գործընկերությունը պահպանել, զարգացնել եւ շարունակել։ Իմաստը որն է, որ այդ գործընկերության համար մենք գտնվում ենք ինչ-որ կառույցների մեջ, որտեղ որ տոտալ ադրբեջանամետ դիրքորոշումներ են առաջ մղվում։ Ասենք Հայաստանի շահը 4-րդական տեղում է գտնվում, մակարդակում։ Ամեն անգամ նմանատիպ իրավիճակներում ինչ-որ ակցիաներ են կանում բողոքի մեր ձայնն ենք բարձրացնում, բայց հիմա շատ սպեցիֆիկ ժամանակաշրջան է, շատ կարևոր ժամանակաշրջան է։ Ես կցանկանայի ես մեր բողոքի ակցիան ամփոփել հետևյալ մտքով. Ինչ պետք է անել, որ այս իրավիճակից դուրս գանք։ Այս արտաքին քաղաքականությունը վարվող, որ կա, որը որ Հայաստանի ազգային շահերից չի ելնում, Հայաստանի ազգային շահերը չի պաշտպանում, կամ եթե անգամ ուզում է պաշտպանել, չի կարողանում պաշտպանել, եւ այս ամեն ինչի լուծումը Հայաստանի քաղաքական համակարգի առողջացման մեջ է։ Հայաստանի քաղաքական համակարգի առողջացումից է կախված այս խնդիրների լուծումը։ Այլ տարբերակ մենք ուղղակի չունենք։ Եվ ինչ է պետք անել, որ վաղը մյուս օրը Բելարուսը մի այլ քայլ չանի, մի ուրիշ այլ իբր թե դաշնակցային երկիր ուրիշ այլ հակահայկական քայլ չանի։ Ինչ է պետք անել դրա համար։ Դրա համար մենք ունենք ապիլի 2-ս։ Ունենք սպասվող համապետական միակ ընտրությունները, որը այս բոլոր խնդիրների լուծումն է։ Այսինքն այս բողոքի ակցիաներով բանով մենք մեր բողոքը արտահայտեցինք, մենք պահանջեցինք այսօրվա գործող իշխանությունից, ադմինիստրացիայից գործողություններ կատարի, որը կամ կկատարի, կամ չի կատարի, բայց որպեսզի մենք այս ցիկլից դուրս գանք, այս փակուղից դուրս գանք, որ անընդհատ շարունակվի մեր ազգային ինքնասիրության ոտնահարումը, մեր իրավունքների ոտնահարումը, մեր արտաքին քաղաքականության չգոյությունը, ինչա պետք անել, ժողովուրդ։ Ելքը միակն է, եւ ելք դաշինքը իր մտածումներում, իր ունեցած արտաքին քաղաքական կամքով փոփոխություն է բերելու նաև այս առումով։ Հայաստանի շահը երբևէ չի կարող ստորադասվել։ Այդ շահը պետք է պաշտպանվի։ Եվ այդ շահը պաշտպանելու առաջին քայլը դա ապրիլի 2-ի ընտրություններով Հայաստանի քաղաքական համակարգի առողջացումն է։ Այլ տարբերակ չկա։ Եթե ոչ, ապա ապագա 5 տարիներին ստիպած են լինելու տաբեր դեսպանատների դիմացը ցույցեր անել ու պատմել նրա մասին, որ այս մի բանն է սենց եղավ, այստեղ էլ մեզ մեր իրավունքները ոտնարեցին, այս մի տեղը խայտառակ եղանք, այն մյուս տեղը են եղավ։ Լուծումը մեկն է, ապրիլի 2-ը, երկ դաշին։